Այլ ժողովուրդ ջան, բանը, ուզում էի ասեի, որ այսօր երեկել եմ ասել, բեսան շատ գործեր կա, քրոջս ծնունդն է, ոբշմ այդ գործերով եմ հիմա, իրի գունը չգիտեմ, կհասցնեմ թե չէ, սթրիմը ընդես արկածա, բան, ամեն դեպքում չգիտեմ, երբ կսկսեմ, նախորոք, ոբշմ ասես զգուշացնեմ, որ մարդ ես, կարող է եւ այսօր սթրիմ չլինի. Բայց ընդե երևի 6-ին, 7-ին կպրծնենք արդեն, 8-ի, 9-ի կողմերը պտի որ սկսեմ արդեն. Հենց որ սպասեք, հենան, հենց նոր մի հատ վիդեո գցեցի, բաժանորդեր, ֆանի մոմենտս էր սարքե, շատ լավն էր, դուրս եկավ, գցել եմ, կարակետի նայեք, ու ժամը 2-ին բանն է դուրս գալու. Լմի վարկյան, ժամը 2-ին դուս է գալու Նաստյայի հետի, Նաստյա չէր, արա, Նատաշայի հետի տոպ 1-ը գժական, կարակետի նայեք, զբաղվեք, բան, մինչև իրի գունը բան անենք, սթրիմը սկսի, կամ չսկսի, վաղը մյուս օրը, բայց կանենք, էլի նորմալ նույն ձևի, ուշ ասեմ ձեզ շատ շուտով խաղարկություն էլ ալինելու, մեծ, ընդե կլավիատուրան էր խաղային, նաուշնիկներ, բաներ, հլը որ այդ հարցերը հիմա հլը լուծում ենք, հունվարին երևի կլինի, հունվարի մեջ խաղարկություն կլինի, մի 5 տեղով պրիզավոյ մեզ տաներ, բան կանենք, ընդե կլավիատուրան, նաուշնիկ, բան ջոգում ես, ոբշմ, այսքանը,